Արմին Անդրեասյան, դուք ազգային ժողովում հարցու պատասխանի ժամանակ անդրադառնալով պատմության 7-րդ դասարանի դասագրքի հարցին, այսպիսի հայտարարություն արեցիք, որ Գուռա հայրենասիրությամբ տարիներ շարունակ այսպես պաթոսով մեր դպրոցը պատել էին, հա, հիմա ըստ էության մասնագետների ահազանգը մեջ բերելով այն, որ պատմության դասագրքում հայերը ներկայացվում են որպես երկվորներ և ոչ թե տեղաբնիկներ, քարտեզները աղավաղվում են, Ադրբեջանը, Նախիջևանը, Արցախը ներկայացվում է որպես Ադրբեջանի մաս, այսինքն այս համատեքստում դուք այսինքն այսպես եք փորձում պայքարել ձեր ասած այդ Գուռա հայրենասիրության դեմ։ Ձեր հարցը չհասկացա։ Ինչու չհասկացա։ Որովհետև կարծում եմ հարց չկա, դուք ուղղակի ուզում էիք ասել, որ դասագրքում կա այսպիսի մտահոգություններ։ Եվ այդ համատեքստում դուք ասում եք Գուռա հայրենասիրության դեմ ենք պայքարում։ Որն է ձեր հարցը։ Իմ հարցը հետևյալն է, այդպես եք պայքարում խեղաթյուրելով հայոց պատմությունը։ Ես էլ ասում եմ, հարց չեք տալիս ինձ։ Տիկին Անդրեասյան, այն նկատառումները, որ ունեմ մասնավորապես 7-րդ դասարանի պատմության դասագրքի վերաբերյալ, դուք դրանց մասին խոսել եք, այնուամենայնիվ հիմա արդեն այդ գոնե Facebook-յան հարթակում, սոցցանցերի հարթակում շարունակում ապահովները, ծնողներն են խոսում այդ մասին, պատմության ուսուցիչներ են խոսում, նաև ուրարտագետներից որոշներն են այդ խնդրի մասին բարձրաձայնում։ Ի վերջո այս նկատառումները հաշվի առնվելու են, նախարարությունը սրանց հետ հաշվի նստելու է, թե ինչ վերանայումների մասին խոսքը։ Նայեք, ես իմ առաջին խոսքում էլ, երբ որ անդրադարձել եմ այս հարցին, շատ պարզ ասել եմ, որ մենք շատ ուշադիր ենք բոլոր այն կարծիքների և դիտարկումների նկատմամբ, որտեղ կա ռացիոնալ առաջարկ և ռացիոնալ մոտեցում, և դրանք բոլորը շատ մանրամասն և ուշադիր կդիտարկվեն։ Եվ հետևաբար նաև երկրորդը, որ ասել եմ, այն է, որ դասագրքերը դպրոցներ են մտել առաջին տարին, ոչ միայն պատմության դասագիրքը, մնացած բոլոր դասագրքերը, և այս տարին մեզ համար ըստ էության այդ դասագրքերի փորձարկման տարի է։ Այս ընթացքում ուսուցիչները կօգտագործեն, աշակերտները կօգտագործեն, պարզ կդառնա, թե որոնք են բարելավումները, որոնց կարիքը կան, և բոլոր այդ բարելավումները կարվեն, բայց պետք չի մեկը խառնել մյուսի հետ, որովհետև մենք պետք է հստակ տարբերակենք բոլոր նոր դասագրքերի բովանդակային և տեխնիկական վերանայումների պահանջը, որը հստակ ու մասնագիտական կձևակերպի, և պետք է տարբերակենք այն թիրախավորված արշավը, որ կա։ Այս երկուսը, եթե խառնում ենք իրար, ոչ մի լավ բան չի ստացվում, նախարարությունը դա չի խառնում իրար, և ես խնդրում եմ, որպեսզի լրագրողներն էլ դա չխառնեն իրար, և երբ որ այս թեմայով հարցադրումներ են հնչում, լինենք կոնկրետ, ես կարծում եմ իմ պատասխանը այս թեմայով ավելի քան պարզ է։ Դրանք պես խոսում են պատմական անճշտությունների մասին, այսինքն պատմությանը վերաբերող անճշտությունների մասին, ոչ թե տեխնիկական այլ բովանդակային։ Դուք լսեցիք իմ պատասխանում, ես օգտագործեցի բովանդակային և տեխնիկական ձևակերպումը, այսինքն թե բովանդակային, թե տեխնիկական հարցերը կդիտարկվեն, հարգելի հանրություն, ինչ ասեմ, հաշվի առնելով, որ այս պահին նաև լսարանը հանրային լայն շրջանակ կարող է լինել։ Ձեզ երբևէ հետաքրքրել է մեր երեխաները ինչ դասագրքերով են տարիներ շարունակ դպրոցներում սովորել։ Գիտեք, որ 19 թվականին դասագրքերի, գործող դասագրքերի ուսումնասիրություն է եղել, և մենակ մի դասագրքից մի քանի 100 բովանդակային և փաստական անճշտություն է դուրս բերվել։ Այսինքն, ինչի մասին է խոսքը։ Խոսքը այն մասին է, որ մեզանուն որակյալ դասագիրք գրելու պրոբլեմ կա, չկա այդ ավանդույթը ձևավորված, պետք է ինչպես վարվել այս իրավիճակում, պետք է շարունակել այդ ավանդույթը չձևավորել, թե պետք է գնալ մի ճանապարով, որով մենք շանս ենք ստանում ունենալ նոր և որակյալ դասագրքեր, որից բոլորը, թե ուսուցիչները, թե աշակերտները և թե նաև լայն շրջանակը կլինի բավարարված։ Այդ ճանապարով ենք գնում, դուք չեք կարող սկսել մի աշխատանք և միանգամից ունենալ 100%-անոց արդյունք, հատկապես կրթության ոլորտում։ Ունեցեք այդ համբերությունը և… Այսինքն հնարավոր է փոխվի, ճիշտ հասկացա՞, Տիկին Անդրեասյան։ Տեսեք, խնդիրը այստեղ, ինչ նկատի ունեք, հնարավոր է փոխվի ասելով։ Այսինքն դասագիրքը չունենան դպրոցները, այսինքն
Նայեք, դասագիրքը երաշխավորված է գործածության, երաշխավորված է գործածության որոշակի ժամկետով, որը նախարարի հրամանով ֆիքսված է, և դա է փաստը։ Անհրաժեշտ բովանդակային և տեխնիկական լրամշակումներն են կարվեն ըստ անհրաժեշտության։ Սովորում են սխալ պատմություն այս մեկնաբանություններին, դուք ո՞նց կարծականքեք։ Ձեր հարցը կորեկտ չի, դուք չեք կարող ասել, ինչ որ մեկը սովորում է սխալ պատմություն, պատմությունը ճշգրիտ առարկա չի, պատմությունը առավել պատմական մտածողության և տրամաբանության մասին է, որտեղ կա ոչ թե ճիշտ և սխալ, այլ կա գործընթաց, վերլուծություն, հմտություն և դրա մասին պիտի խոսենք, բայց որև է քննարկումների մեջ ես այս կոնտեքստը, այս դիտանկյունը ու այս մոտեցումը չեմ տեսել, հետևաբար մի բան կարող եմ ասել, որ այդ մարդիկ խնդիր ունեն ծանոթանալու հանրակրթության նոր չափորոշչին և հանրակրթության նոր չափորոշչի դիտանկյունից դասագրքի հանդեպ մոտեցումը ճշտելու։ Հայաստան ուր արտական քարտեզում չէ, մենք բազմաթիվ ուր արտական լրագրող, ես իմ ասելիքը այս թեմայով սպառեցի, ես իմ ասելիքը սպառեցի, իմ պատասխանը և ձեր հարցը որևէ կապ այս ու հետ չունեն իրար հետ, որովհետև ես ձեզ արձագանքում եմ, դուք չեք լսում ինձ։ Այլ հարցեր։ Տիկին Անդրեասյան, խոսք են մասին է, խնդրեմ։ Չէ, դասագրքերի թեմայով ես իմ ասելիքը սպառել եմ։